Արցախը հանձնել են ձեր հաղորդման սկզբում գովացած նախագահները։ Այն ժամանակ, մի կընդհատեք, դուք որ խոսում եք, ես չեմ ընդհատել։ Մի խանգարեք, ես մի րոպե նա։ Տեսեք, դուք որ խոսում եք, ես հարգանք եմ ցուցաբերում, պահանջում եմ, որպեսզի դու հարգես։ Չես կարող դու ինձ չհարգես։ Հանգիստ ուրեմն լսե ինչ կսեմ։ Չէ, չէ, սպասեք, մի րոպե։ Արդեն Պարոն Մխիթարյան, պարոն Մինասյան, մի րոպե։ Դուրս գալ կա, քաղաքում բան կա, պարոն Մինասյան, մի րոպե։ Դե ուրեմն ուշադիր լսե քեզի ինչ կսեմ։ Հարգենք գյումրեցիներին։ Գյումրեցիները, գյումրեցիները Հայաստան էր եւ հետո հանձնեցիք։ Հիմա երկուսի միկրոֆոնը խնդրում եմ անջատեք, բայց ձեր միկրոֆոնը անջատված է։ Երբ որ գյումրեցիները փող կտային որ Ղարաբաղ չծառայել, դու Ռոբերտ Քոչարյանի դու ժամանակ Ղարաբաղը այնքան վատ տեղ էր, որ գյումրեցի գումար պիտի վճարեր, որ չէր դարձա։ Դու այդքանը հանձնում ես։ Ձեռքերը։ Պարոն Մխիթարյան։ Պետք է հարգենք բոլորին։ Մի րոպե, պարոն Մխիթարյան, մի րոպե, չէ, չէ, գյումրեցիների հանդեպ դու հարգանք Պարոն Մինասյան, մի րոպե, մի րոպե, մի րոպե, լսեք, ես իմ անազգան, լսեք։ Դուք մի րոպե խոսացիք, ճիշտ է։ Ասացիք ինչ ուզում եք, ճիշտ է։ Հիմա իր մի րոպեն է, մի ընդհատեք։ Հարգեք բոլորին։ Բայց սուտ է խոսում։ Պարոն Մխիթարյան, հետո Այսինքն կարող է սուտ խոսել։ Իր մի րոպեն է։ Կարող է սուտ խոսել։ Կարող է սուտ խոսել։ Ինչ ուզի իր մի րոպեում կարող է ասի, հասկացա՞ք։ Կարող է սուտ խոսել։ Դուք ստորագրել եք հարգելու Պրագայում բոլորին իր իշխանությունը ճանաչել է Արցախը։ Հայերեն, հայերեն։ Ինքը չի լսել, որ Նիկոլ Փաշինյանը ճանաչել է Արցախը Ադրբեջանի մաս։ Ապրեք։ Դուք լսել եք, պարոն Ղազարյան։ Պարոն Ղազարյան, դուք լսել եք։ Ես շատ բան եմ լսել։ Դուք լսել Ասեցիք, հիմա լսեք ուշադիր։ Պարոն Մխիթարյան, ես վերջի անգամ ասում էլ չեմ ասում։ Վերջինը, ուլտիմատումներով մի խոսեք, ես ուլտիմատում, ես խնդրում եմ ձեզ, հարգեք դիմացիներին։ Ես խնդրում եմ, կպատասխանեք իմ հարցին, որպես Հարգեք, ոչ, ես ձեր հարցին չեմ Դուք կարող եք գալ ինձ հյուր, չեկաք։ Ես կպատասխանեմ։ Փաշինյան Նիկոլը լսել եք, որ Արցախը ճանաչել է Ադրբեջանի կազմում։ Լսեք։ Դու լսել ես, որ գյումրեցի վճարել, որ Արցախը չծառայել։ Դուք լսել եք, որ Նիկոլ Փաշինյանը Արցախը ամենավատ տեղն էր։ Պարոնայք, ներողություն, պարոն Մխիթարյան, Փող կտային որ Լռություն, լռություն, լռություն։ Հայրենիք ես ճանաչել։ Դու Արցախի պատմական Անջատեք միկրոֆոնը։ Պատմական չէ, սուրբ հայրենիք ես Անջատում եք միկրոֆոնը։ Գնա, կարող ես Սուրբ հայրենիք ես ճանաչել, որը քո ղեկավարը ճանաչել է Ադրբեջանի մաս, որը քո ղեկավարը ճանաչել է Ադրբեջանի մաս, որը քո ղեկավարը Պարոն Մինասյան, չեք կարող խոսել, խնդրում եմ, լռեք, լռեք։ Պարոն Մինասյան, հարգեք գյումրեցիներին, մի խոսեք։ Այ մարդ գյումրեցիներին մի Պարոն Մխիթարյան, կամ մենք հարգում ենք կամ չենք անում շարունակում։ Ինչը չեք շարունակում, պարոն Հարգում ենք, չեք հասկանում ինչ եմ խոսում։ Խոսափողս միացած է։ Չէ, անջատած է։ Չէ, դե միացել է։ Պարոն Մխիթարյան, ինձ Եստեղ նայեք մի մենակ դուք րոպե։ չպիտի խոսեք։ Բա մենակ դուք պիտի խոսաք։ Չէ, բայց Դե, բայց միացրեք։ ես եմ Ձեր ասում։ միկրոֆոնը միացրած է։ Եթե Միացրեք։ հարգում եք մնացածին, շարունակում ենք։ Մնացածին հարգում եմ։ Ուրեմն տեսեք, չենք խախտում ֆորմատը, պարզ է։ Դուք ձեր մի րոպեն խոսացիք, ինքը պետք է մի րոպեն խոսա։ Ուրիշ ձև չի լինելու։ Շարունակեք։ Սուտ խոսեց։